ձեր բարեմաղթանքը նախ հավատավորներին, հետո ընդհանուր այսօր ինչ ակնկալել ու ինչ սպասել։ Գիտենք, որ նաև երթով որպես եկեղեցուն աջակցություն գալու են ներողություն, Զվարթնոցից դեպի Էջմիածին։ Նախ այսօր ամփոփվում է Արարատյան շաբաթը։ Գիտեք, որ այս շաբաթ հագեցած էր տոներով, որոնք ներկայացնում են այն իրողությունները պատմական եւ հոգեվոր իրենց խորհուրդներով, որոնք տեղի են ունեցել Արարատյան դաշտում, Հռիփսիմյանց տոնը, Գայանյաց տոնը, Սուրբ Շողակաթի տոնը եւ այսօր ամփոփվում են այս տոները Մայր Աթոռ Կաթողիկե Սուրբ Էջմիածնի տոնով եւ սա այս տոնը մշտապես մեր ժողովրդի համար, մեր հավատացյալների համար եղել է ուխտագնացության օր։ Պարզապես այս տարի բացառիկ է այն առումով, որ նաև այսօրվա առիթով հանվել են 7 սրբություններ Մայր Աթոռում պահվող ժողովրդի երկրպագության համար եւ նաև այսօր մենք ունենք շատ մեծ հոծ խմբեր, մարդկանց, ուխտավորներ, որոնք որ տարբեր հատվածներից մեր երկրի գալիս են Մայր Աթոռ մասնակցելու Սուրբ Պատարագին եւ խոնարհվելու այս սրբություններին։ Այս առումով բոլոր այս սրբությունները տարվա ընթացքում տարբեր տոների առիթով միշտ էլ դուրս են բերվել ժողովրդի երկրպագության համար, բայց բացառիկ է այն իմաստով, որ այս 7 սրբությունները այսօր առաջին անգամ է, որ այսպես բոլորը միասին են դուրս բերվել մեր ժողովրդի երկրպագության համար։ Իսկ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածնի Մայր Տաճարի տոնը այսօր մեզ համար հոգևոր նորոգության, ուխտագնացության, մեր ինքնությունը վերաարժևորելու, վերաիմաստավորելու առիթ է, որովհետև Մայր Տաճարը բոլոր հայ աշխարհասփյուռ մեր ժողովրդի հոգևոր տունն է, որտեղից որ ծնվել ենք բոլորս իբրև քրիստոնյաներ, եւ այսօր մեր ժողովուրդը, մեր հավատացյալները գալիս են իրենց խոնարհումը բերելու եւ նաև իրենց ուխտը նորոգելու Մայր Տաճարում։ Տեր հայր, այս տարի բացառիկ է նաև նրանով, որ տոնը նշվում է մի պայմաններում, երբ իշխանությունների կողմից ակնհայտ հարձակում կա հայ առաքելական եկեղեցու նկատմամբ։ Տես աղցիկներին նայելով, բայց կպատասխանեք, Տեր հայր։ Սա ինչով եք պայմանավորում այս հարձակումը, ինչ խնդիր են փորձում լուծել սրանով։ Դե շատ դժվար է հիմա մեկ բառով նկարագրել ինչ խնդիր են լուծում։ Այս ամբողջ ընթացքը վերջի այս ամիսներին կամ վերջի այս շրջանում տեղ ունեցող իրադարձությունները բոլորիս աչքի առաջ են եւ տարբեր առիթներով Մայր Աթոռը հայտարարություններով հանդես եկել է, դիրքորոշում արտահայտել է։ Պարզապես պիտի արձանագրենք, որ ցավալի է, որ մեր իրականության մեջ կարող են այսպիսի դրսևորումներ տեղի ունենալ, տեղ գտնել, բայց գիտեք, որ Մայր Աթոռը, Սուրբ Էջմիածինը դարեր շարունակ կանգնած է եղել ամուր եւ արդեն ինքը վկայություն է մեր հաղթական ոգու, հոգու ամրության, քրիստոնեական հավատքի, մեր ամուր դավանանքի եւ կարծում եմ, որ այս փորձություններն էլ կանցնեն եւ այսօր մեզ համար շատ ավելի կարեւոր է Էջմիածնի խորհրդով զորացած շարունակենք մեր կյանքը կերտել, մեր հայրենիքը ավելի ամուր, հաստատուն պահել եւ նաև մեր հոգեվոր կյանքը ավելի անվտանգ դարձնել։ Դե իսկ դուք տեսնում եք մարդկանց մեջ տագնապ, ասենք, վախի մթնոլորտ, որ իրենք ավելի շատ հակված լինեն դեպի եկեղեցին, ավելի շատ գան, քան երբևէ, քան նախկինում, քան իշխանությունների այս արշավը։ Գիտեք, վերջի շրջանում, վերջի շրջան ասելով, նկատի չունեմ օրեր կամ ամիսներ, վերջի շրջանում, մանավանդ հետ պատերազմի այս շրջանում, մեր եկեղեցիներում մենք նկատում ենք, որ մարդկանց հոսքը շատ ավելին է եւ գալի մարդիկ եկեղեցիներում, մանավանդ պատարագներին մասնակցությունը մարդկանց դրա լավագույն ցուցիչն են եւ տեսնում ենք, որ մարդիկ շատ ավելի այսպես ակնածանքով, հավատքով, խորը ակնկալիքներով, հոգեվոր ապրումներով մասնակցում են պատարագներին եւ մարդկանց հոսքը ավելի շատացել է բնականաբար։ Ի վերջո, որ պահից հա քաղաքական իշխանության եւ եկեղեցու միջև այդ անջրպետը այսպես ստեղծվեց, ինչու արդյոք մեր հայ առաքելական քաղաքական եկեղեցու գործունեությունը հակասում է իրենց այդպես ասած իրական Հայաստանի մոտեցումներին։ Իրականում հայ առաքելական եկեղեցին բոլոր ժամանակներում միշտ իր առաքելությունն է իրականացրել անշեղորեն եւ այստեղ որևէ փոփոխություն չի եղել երբևէ։ Հայ եկեղեցին մշտապես քարոզել է ավետարանը, քրիստոնեական ճշմարտությունները, հոգեվոր կյանքի ամրությունը, սա մեր առաքելության, հայ եկեղեցու առաքելության ամենակարևոր իրողությունն է։ Եւ դրա հետ զուգահեռ բնականաբար ազգապահպան առաքելությունը հայ եկեղեցում եւ Հայաստանում եւ Սփյուռքում մանավանդ, այսինքն եկեղեցու գործունեության առումով որևէ բան չի փոխվել։ Իսկ թե ինչու քաղաքական իշխանությունները այստեղ որտեղ են խնդիրներ տեսնում, գուցե իրենք շատ ավելի հստակ կարող են ձևակերպել կամ արդեն փորձել են այս ընթացքում ինչ-որ ձևակերպումներ տալ, իհարկե երբեմն նաև շատ հաճախ խեղաթյուրելով իրողությունները, բայց հայ եկեղեցին անշեղորեն իր առաքելության ծիրից ներս է եւ այստեղ երբևէ որևէ բան չի փոխվում։ Ամեն տարի նշվում է Էջմիածնի տոնը, բայց այս տարի հատուկ նշանակություն է տրվել, այդ թվում վերջին զարգացումները հաշվի առնելով, բայց քիչ առաջ քահանաներից մեկն ասաց, որ պարտադիր չէ բոլոր թեմերի առաջնորդները լինեն այսօր այստեղ եւ պարտադիր չէ այս ժամին լինեն, նրանց ոչ ոք չի կարող պարտադրել, կարող են գալ, կարող են չգալ, կարող են ավելի կարևոր գործեր ունենալ, ճիշտ եմ հասկացել, այսինքն կարող են նաև չգալ այսօրվա թեմերի առաջնորդները, ընդհանուր առմամբ բոլոր եպիսկոպոսների սպասել այսօր այս միջոցառմանը, թե Ես կարծում եմ, սովորաբար Մայր Աթոռի Կաթողիկե Սուրբ Էջմիածնի տոնին մեր միաբանները, թեմակալ առաջնորդները եւ տարբեր թեմերում ծառայող մեր հոգեվորականները գալիս են Մայր Աթոռ ուխտագնացության։ Հիմա ես չեմ կարող ասել, ովքեր որ չեն գա կամ ովքեր այս պահին կլինեն, սովորաբար մեծ մասամբ թեմակալ առաջնորդները այսօրը նաև գալիս են Մայր Աթոռ մասնակցելու Սուրբ Պատարագին։ Հատուկ հանձնարարություն չի իջեցվել, որ Բոլորը միասնականությունը բոլորը ցույց տալու համար այսօր այստեղ լինեն այս ժողովրդի ամբողջ բազմությունը, բոլոր մեր ուխտավորները եկել են այսօր առանց որևէ պարտադրանքի, եկել են հենց ուխտը նորոգելու եւ եկել են մասնակցելու, եւ այդ թվում նաև հոգեվորականները։ Ինչ եք կարծում, իշխանությունը այսօր որևէ կերպ կխոչընդոտի։ Ինչին պիտի խոչընդոտի։ Ես չգիտեմ, ճիշտն ասած, կմասնակցեն թե ոչ։ Չեմ կարող ասել։ Ամեն դեպքում իշխանությունները գրելով իրենք անձնականացնում են, կոնկրետ սրբազանների անուններ են տալիս վեհափառի։ Ինչպես է նայում այս ամենին Մայր Աթոռը։ Չհասկացա, ինչին են։ Կոնկրետ սրբազանների անուններ է նշում Նիկոլ Փաշինյանը, կոնկրետ հայհոյում է կոնկրետ սրբազաններին, ինչպես է նայում։ Սևեռվել Դե արդեն Այսինքն այս իշխանական, то есть իշխանությունը նրա ձեռքում է, թե ընդհանրապես հենց այդ երկու անձանցից է շատ վախենում։ Եվ ինչու է վախենում, եթե վախենում։ Դե դա արդեն իրեն հարցրեք, ինչի է վախենում կամ ինչն է պատճառը։ Ես անկեղծ չգիտեմ, ես չեմ կարող այդտեղ տրամբանել կամ որևէ հերյուրանքի մեջ տրամբանություն չի կարող լինել։ Ամեն դեպքում բոլոր ժամանակներում էլ մենք տեսել ենք այսպիսի մեծ կամ փոքր մասշտաբներով հարձակումներ եւ կարծում եմ էս էլ կանցնի։ Ասում են ինքն է առաջնորդել ձեր դեմ արշավը։ Ով։ Դուք չեք վախենում դրանից։ Վահագն Ալեքսանյանն ասել է, որ անձամբ Փաշինյանն է արշավը Մենք մեր առաքելությունն ենք իրականացնում եւ դա անում ենք առանց վախի եւ առանց ընկրկելու։ Տեսեք, կարծես թե այսպես տարանջատում է հստակ մտցնում իշխանությունները, ավելի ճիշտ Նիկոլ Փաշինյանը, կուսակրոն եւ ամուսնացյալ հոգեվորականների միջև եւ հնարավոր համարում եք, որ փորձ է արվում ներքին պառակտումներ մտցնել եկեղեցու ներսում։ Միանգամից եթե ասեմ, դա չի հաջողվելու, որովհետև հոգևորականները, թե ամուսնացյալ, թե կուսակրոն հոգևորականները այստեղ համախմբված են եւ միաբան են եւ այդ այսպես էժան մանիպուլյացիաները չեն աշխատելու երբևէ։ Երբևէ նման հույս պետք չի ունենալ։